Այսօրն 9000-ից դեպի Հայաստանի Հանրապետության սահմանը տանող ճանապարհի վրա կատարվում էր հարթեցման աշխատանքներ։ Կատարվող աշխատանքներին մենք փորձեցինք տեղում ճանաչանալ։ Մինչև ասֆալտապատման սկսելը ճանապարհը ամբողջովին կհարթեցվի, որն էլ ավելի կհեշտացնի երթևեկությունը։ Ժամանակավոր ուղղություն մինչև ասֆալտապատումը հենց էլ Մագոյանի խոսքով, որ ժողովրդի համար նորմալ է անցանելի ճանապարհը, մինչև ասֆալտապատումը սկսվի։ Ասֆալտապատումը մի քանի օրից արդեն կսկսվի աշխատանքները։ Աշխատանքը երկար ժամանակ եղանակի պատճառով, ասենք թե կանգնեցվել էր աշխատանքները, հիմա արդեն կսկսենք էլի։ Վերջացնել ժամանակ երկար է պետք, երևի մինչև աշուն։ Հարթեցումը այսօրվա մեջ կուզենք մինչև տամոժնյա վերջացնել, եթե պրոբլեմ չունենա այսօրվա մեջ վերջացնենք մինչև տամոժնյա։ Հիմի նորմալ է աշխատանքները, տեխնիկին աշխատի, հիմի նորմալ է։ Մյուր ճանապարհի երթևեկությունը նորմալ կերն է, արդեն Գերեվա ճանապարհի հարթեցումը ծեվի աշխատանքներ կերտա, մինչև ասֆալտապատումը։